Մաշտոցյան Վանհին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտին շնորվել է գրավոր ժառանգության պահպանման և վերականգնման բնագավառում բազային կազմակերպության կարգավիճակ։ Մատենադարանին և ապահով մշակութային մի շարք այլ կազմակերպություններին ևս այդպիսի կարգավիճակ շնորհելու որոշումը կայացրել է Թուրքմենստանում համագործակցության անդամ պետությունների կառավարությունների ղեկավարների խորհրդի նիստին։ Հայաստանի կառավարության լրատվական ծառայությունը հայտնում է, որ բազային կազմակերպության կարգավիճակի շնորհումը հնարավորություն կընձեռի ամրապնդելու ԱՊՀ երկրների միջև հումանիտար համագործակցությունը և կազմակերպելու մշակութային ոլորտի բարձրորակ մասնագետների ուսուցումն ու վերապատրաստումը։